Հեսա իմ աղբեր, Լեպսուսի 20, 41։ Լեպսուսի 41 շենքի դեմն է, այս դիտավորից սենց դուրս է գալի ջուրը, սենց գնում է, հոտ չի գալի, դժվար կոյուղ ելնի, կամ խմելու է, կամ եսի ինչա, ու սենց երկու օր է այս վիճակն է, հիմա մի քիչ դադարել է, իրիկունները вообще ասում է, ահա որ վարար գնում է, սենց դուրս է գալի, սենց գնում են մյուս շենքերի մոտ է մինչև հասնում, մարդիկ ասում են զանգել ենք Վիոլա ջուր, ջրմուղ, եկել են, սկզբից ասել են մերն է, հետո ասել են մերը չի, մենք սրա հետ կապ չունենք, մի խոսքով բնակիչները չգիտեն էլ ում դիմեն։ Սենց նայ, սենց իջնում եմ, հետո աջ։ Այն աջ որ մտնում ես, սենց գնում է ջուրը։ Ուղղակի չգիտենք ոռոգման ջուր է, թե եսի ինչ ջուր է, սենց գնում է, նայ, հեսա։ Հիմի մի փոքր դադարել է, բայց ասում եմ, իրիկունը вообще գնա գալիս եմ։ Ապրիլի 6-ն է, Երևան, Քանաքեռ Զեյթուն վարչական շրջան, Լեպսուսի փողոցի մի քանի շենքերի բակերում արդեն ըստ բնակիչների 2 օր է նման պատկեր է, նման վիճակ է։ Մարդիկ չգիտեն խմելու ջուրն է, կոյուղու ջուր է, թե ոռոգման ջուր է, դուրս է գալի վերևի շենքից, շենքի դիմացից, դիտահորից, եւ այսպես հոսում, անցնում է մի քանի շենքերի բակային հատվածներով։ Բնակիչները նշում են, որ գիշերը ավելի վարար է եղել ու գիշերն են ահազանգել Վիոլա ջուր, ջրմուղ, ասել են կգանք, բայց մինչև այժմ չեն եկել։ Հիմա այս վիճակն է, բնակիչները չգիտեն որ կառույցին դիմեն, որ սրա դեմն առնեն, այդ դիտահորից ամբողջությամբ դուրս է գալիս ջուրը ու այսպես հոսում է։ Հիմա ուզում ենք հասկանանք, սա խմելու ջուր է, ոռոգման ջուր է, թե կոյուղի, բայց որ րոպե առաջ պիտի սրա դեմն առնեն, մասնագետները գան եւ գտնեն վթարված խողովակի հատվածը եւ խնդիրը լուծեն։ Ասում եմ, բնակիչները նշում են, որ իրիկունը ավելի վարար է եղել, հիմա մի քիչ դադարել է։ Բավականին էլ շատ է բնակչության թիվը, մի քանի շենքեր են, մի 7-8 շենք կլինեն, չէ՞։ 4-5 շենք։ Դե այդտենց գնում է էլի ջուրը։ Բայց էս ինչ է, կոյուղի է, թե Չէ, կոյուղը չի, էս բանը, պաժառնու գիդրանտից է խաղում։ Պաժառնու, էդի ո՞վ պիտի դրա դեմը առնի։ Ջրմուղը, չէ։ Բայց ջրմուղը ասել եք ինչ են ասել։ Ջրմուղը ասել ուղարկենք համապատասխան մարմին թող գան տղեկը։ Ու հələ ուղարկում են։ Այ, սենց էս վիճակն է։ Եթե նամանավանդ եթե պաժառնում է, հրշեջի է, էդի պիտի դեմն առնեն, որտեվ հրշեջների համար էդի ոնց որ թե իմ իմանալով պահեստավորված ջուր է, որ արտակարգ դեպք լինի, հիմա արտակարգ դեպք կլինի, մարդիկ գալու են տենան դադարքվել է, ջուր չկա։ Հրդեհ եղավ, մարդիկ ոնց են բան անել։ Հա, վերևից, վերևը նկարելով եկել են։ Մի տենանք, որտեվ հոտ չեմ առնում։ Կարևորը կոյուղը չի։ Հիմա պիտի դիմենք նաև Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի ղեկավար Արտակ Հովակիմյանին, ինքը հենց իմացավ մի բան կանի հաստատ։ Էս վերևից այսպես գալիս է։ Բայ։ Բալիս, բալիս։ Էն ուր գնաց։ Հա, կայանում էր։ Բալի ժողովուրդ։ Հենա։ Խմելու ջուր ա, չէ՞, թե էսի բան համենայն դեպս հոտ չի գալի, կոյուղի չի, լավ ա։ Հա, հոգնած եմ, այ ցավը տանեմ։ Բալի ժողովուրդ ջան։ Դեր մեզ վիոլանը սափրագլուխ ունի, նայի։ Ուխ։ Չէ։ Այդ մասը նկարի, բայց Հա։ Լավն է։ Օպարս միակ բան Քիչ առաջ տեսանյութ էինք հրապարակել, որ Երևան քաղաքի Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի Լեփսուսի փողոցի շենքերից մեկի դիտահորից ջուրը դուրս է գալիս 2 օրը եւ ամբողջ հոսում, ամբողջ տարածքը իրենով է արել, շենքերի բակային հատվածները, ավտոմեքենաների երթևեկելի գոտիները եւ հրապարակումից կարճ ժամանակ անց Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի ղեկավար Արտակ Հովակիմյանի եւ Վիոլա ջուր ընկերության իմ տեղեկություններով տնօրենի եւ փոխտնօրենի հեռախոսազանգի արդյունքում, ահա տեսնում եք, Վիոլա ջուրը բավականին օպերատիվորեն ժամանեց։ Հիմա աշխատանքներ են ձեռնարկում խնդիրը լուծելու, վերացնելու համար։ Այ որ միշտ այսպես օպերատիվ գործեն Վիոլա ջուրը, թաղապետարանները, հաստատ ժողովուրդը կշահի։ Թեպետ Քանաքեռ-Զեյթունի թաղապետարանը, կան թաղապետեր, որ բավականին լավ են աշխատում, Աչափնակի թաղապետը, բայց թաղապետեր էլ կան, դուռը ծեծում ես, ոնց որ ասում է, պետլին ճռռում է։ Ականջները։ Այս ականջից էլ է հանում։ Այս ականջն է պահում։ Այս կողմ, այս կողմ, այս կողմ։ Թող իրա գործը նկարի։ Տեսնում եք, բավականին օպերատիվ ժամանել է Վիոլա ջուրը։ Վիոլա ջուրի էսի որ բաժին բանն է, Քանաքեռ-Զեյթունի պատասխանատուներն են, աշխատողներն են, էլի։ Հիմա ժողովուրդ ջան, էսի կոյուղի չի, չէ, նախնականում։ Հա, փառք Աստծու կոյուղի չի, որովհետև հոտը չէր գալիս, էլի։ Սա կամ խմելու ջուր է, կամ ինչպես բնակիչներն էին նշում, հրշեջների համար այդ պահեստավորվող ջուրն է։ Էս այսի մեկը բացը ձեռ ա տվել երևի, էլի։ Հարութ կանի, վթար չենք ուզում ըլնի։ Էտա վնասվե։ Միացումն է երևի, Ոնց որ մեկի միացումը լինի։ Նորեն փորձեմ։ Այո։ Եկավ։ Կապ։ Այո։ Հիմա այս մեջի ջուրը նասոսով հեռացվում է, որ ստուգվի, չէ՞։ Չէ՞։ Այո։ Извините, համար ասեմ դրի է։ Զանգեցնենք մենք օպերատիվ կերպով կմոտենանք։ Ավելի լավ, Ռուսաստանը 91 60 Այս բանը, ապա դա շատ ես ինչ չի ես։ Ապա միացում այս բանը որ այս որ բանը միացում։ Ինչն է, մի։ Հələ որ չի երևի։ Հա։ Կպել են կողից երևի։ Որտեղ պարզ չի երևի, ասա քաշվի երևի։ Չէ, չէ, Հա։ Օ, Ապա միսը սա տակով լցած։ Ջուրը, չէ՞։ Միսը սա տակով ապա քաշացնել ապա։ Տես բան չի։ Էնա պճպճակները երևում են։ Ես հեսա ինչ որ բան ա սենց էթում, որից է միացում ա տվեց։ Էսի բանի գծից։ Հագեցես դու իմանոց գիծը։ Ապեր նայ, այս այսի սենց էթում է եկում։ Էդի շենք մտնողն է։ Վրից էլ միացում ա։ Էդի փագի էլի է դրա վինտիլը։